Ողջույն հարգելի ընկերներ, հանրային ռադիոյի ուղիղ եթերում հաջողության նոտան շարքի հերթականն է, ձեզ հետ Տիգրան Հարությունյանն է, այսօրվա ծրագիրը ևս բացում եմ ես, ինչու որովհետև յուրի հետ ես զրուցելու եմ հերավար տարբերակով, տեսակապի օգնությամբ, այսպես կապեմ հաստատել, օրգանական քիմիայի ամբիոնի բազային լաբորատորիայի կրտսեր գիտաշխատող, նաև համատեղությամբ ուսումնական լաբորատորիայի վարիչ Նաղաշ Միրաքյանի հետ, ուզում եմ ասել ողջույն Նաղաշ։ Ողջունում եմ ձեզ։ Ահա, ձայնը լսում եք, կապը հաստատված է։ Ինչպես արդեն նշեցիք, ես եմ Նաղաշ Միրաքյանս եւ շատ ուրախ եմ այս գեղեցիկ կորով ձեր հյուրը լինելու համար։ Օգտվելով առիթից ուզում եմ ձեզ շնորհավորել բոլոր կանանց, մայրերի, քույրերի մարտի 8-ը միամսյակը, ցանկանում եմ որպեսզի իրենց համար տոնական լինի ոչ միայն այս միամսվա ընթացքում, այլ ամբողջ տարվա ընթացքում մենք կարողանանք իրենց օրը տոն դարձնել։ Գեցեք Նաղաշ, սա ձեր կյանքի առաջին ուղիղ եթերն է, բայց արի ուտես, որ ամեջ վերցեցիք ձեր ձերքը և անցակ շնորհավորանքներ, ինչը փորձում ուզում եմ ես անել նաև, բայց եւ այնպես շատ ճիշտ է, որ առաջինը մեր հյուրը վերցեց իր ձերքը այսպես նախաձեռնությունը, այո, ես եւս ուզում եմ միանալ հնչեցրած շնորհավորանքներին, ի վերջո այսօր հաջողության նոտայի եթերում տղամարդիկ են և մեր պարտնը ի սրտե շնորհավորել մեր սիրելի կանանց այսօրվա գեղեցիկ գարանային տոնի առիթով և իհարկե մաղթել, որպեսզի երբեք հայ կինը, հայ մայրը, հայ աղջիկը չտեսնի տխրություն և թող երջանիկ լինել, իսկ մենք տղամարդիկ կփորձենք անել ամեն հնարավորն ու անհնարինը ոչ միայն տարվա մեջ այս մեկ ամսվա ընթացքում, այլև տարին 12 ամիս մենք ձեր կողքին ենք սիրելի կանայք։ Ինչևէ, անցնենք ձեր հաջողության նոտային, ինչպես արդեն նշեցի, առաջին ուղիղ եթերն է ձեր կյանքի և այսօր մենք կծանոթացնենք մեր լսարանին, թե ինչ հաջողություններ է արդեն հասցրել գրանցել երիտասարդ գիտնական Նաղաշ Միրաքյանը, դեպ ասեմ, որ Նաղաշը ընդամենը ամիսների, այսպես հա, տարբերությամբ, որ 5 պակաս, հա, ճիշտ են ասում, 5 պակաս կպաշտպանի տեխնացիականը, այս պայն օրգանական քիմիայի ամբիոնի հայցորդ է եւ պլանավորված է այս տարի պաշտպանել, այո։ Ատենախոսությունը ամբողջությամբ համարյա պատրաստ է, պլանավորում ենք մոտակա ամիսների ընթացքում արդեն ավարտել։ Հաջողություններ ստանալ։ Կարծում եմ հետաքրքիր կլինի նաև ձեր հաջողության պատմությունը եւ վերջո ճանապարհը սկիզբ է առնում Արագածոտնի մարզի Արտենի համայնքից, ինչպես ուղևորվեցիք մայրաքաղաք Երևան եւ ընտրեցիք փաստորեն ԵՊՀ քիմիայի ֆակուլտետի էկոլոգիական քիմիա բաժինը։ Ես ճիշտ եմ։ Բաժինը։ Բայց մի քիչ կխնդրեմ, որ պիսի հիշեք դպրոցական տարիները, ամենասիրելի առարկան, սիրած ուսուցչին եւ ով էր պատճառը կամ գուցե ինչը պատճառ դարձա, որ պիսի դուք այսքան ընկղմվեք քիմիայի աշխարհի մեջ։ Շնորհակալություն հարցի համար, նախ պետք է նշեմ, որ ես ծնվել եւ մեծացել եմ ուսուցիչների ընտանիքում, մայրս կենսաքիմիայի մասնագետ է, հորաքույրս աշխարհագրության, երկուսն էլ ուսուցիչ են, հայրս երկրաբան է, այնպես որ փոքր տարիքից դեռ իմ մեջ այդ բնագիտական առարկաները մեծ հետաքրքրություն ունեն։ Եվ երբ որ ես արդեն պետք է ընտրեի, թե ինչ մասնագիտությամբ պետք է զբաղվեմ, ինձ օգնության եկավ մայրս։ Ինչու՞ ենք քիմիան, Նաղաշ, ինչու՞ ենք քիմիան։ Քանի որ նա կենսաքիմիայի մասնագետ էր, ես որոշեցի նրա հետ պարապել այդ առարկաները եւ ընդունվել Պետհամալսարանի քիմիայի ֆակուլտետ, քանի որ եւ հայրս եւ հորաքույրս ավարտել էին Պետհամալսարանը, եւ փոքրուց իմ մեջ պետական համալսարանի հանդեպ շատ մեծ սեր էր առաջացել, դա ինձ համար ուղղակի երազանք էր սովորել Պետհամալսարանում, ես այն ժամանակ նույնիսկ չէի կարող պատկերացնել, որ մի օր կդառնամ այդ մեծ համալսարանի ինչ որ փոքր մասը, կաշխատեմ Պետհամալսարանում, եւ պարապելով մայրիկի հետ մի քանի ամիս հանձնեցի բարեհաջող հանձնեցի քննությունները, ընդունվեցի Պետհամալսարանի էկոլոգիական քիմիայի բաժինը, ու այդտեղից կարելի ասել, որ սկսվեց իմ այս մեծ շրջագայությունը։ Մենք դեռ կանդրադառնանք շրջագայության, այ ասացիր երազանք էր ընդունվել Մարբուխ եւ ել չեմ ասում աշխատել վերջ օրերից մի օր Մարբուհում, ընդհանուր առմամբ այ սպասումները, ակնկալիքները ուսանողական տարիներից հետո արդարացան, թե ոչ, ի՞նչ տվեց քեզ Մարբուհը, այդ ընդհանուր առմամբ եթե վերցնենք։ Ընդհանուր առմամբ Մարբուհը ինձ տվեց հնարավորություն որպես մարդ ձևավորվելու, կայանալու, ինձ տվել է սպասում գիտելիքներ, որոնք
ոչ միայն գիտության մեջ եմ օգտագործում, այլ նաև կյանքում շատ պետք է գալիս։ Ունեմ շատ լավ ընկերներ, երևի կարելի ասել, որ ամենամեծ հաջողություններից մեկը դա է, քանի որ իմ ամենամոտ ընկերները հիմա իմ կուրս ընկերներն են, և նրանց հետ մենք շատ երկար ճանապարհ ենք անցել։ Նաև ասացիր, գիտելիքները օգտագործում ես նաև կյանքում, եթե դա ասեր բժշկական համալսարանի ուսանողը, բժշկականի ավարտած, ես կհասկանայի, այ հետարքիրը, քիմիական ֆակուլտետի շրջանավարտը կյանքում ինչ գիտելիքները կիրառում, այ հետարքրից ինձ։ Առհասարակ քիմիան այնպիսի գիտություն է, որ միայն նեղ մասնագիտական ինչ-որ գիտելիքներ չի տալիս, քիմիան նախ սովորեցնում է մտածել, վերլուծել, հասկանալ շատ երևույթներ, ավելի խորքային մտնել ինչ-որ պրոբլեմների մեջ, փորձել այդ խնդիրները լուծել, ու մարդու մոտ ձևավորվում է այսպես կոչված այդ բնավորություն է առաջացնում, որը նրան շատ պետք է գալիս առհասարակ։ Բայց դժվար արկա ես պետք է ասեմ, որ այս իմպորտից եմ ասում տարիներ առաջ, ինձ համար մաթեմատիկայից հետո երկրորդ տանջալի ծառարկան դա քիմիան էր, երբ մանավանդ բժշկականի համար էի սովորում, պարապում, որպեսզի ընդունվեմ, ամեն մարդու բան չէ, թթու թան չէ, ինչպես ասում են քիմիան։ Այո, դուք ճիշտ եք, ով որ կասի, որ քիմիան հեշտ առարկա է, նա կամ քիմիա չի հասկանում, կամ ձեզ խատում է, ուղղակի։ Այնպես չէ, որ ինձ մոտ ամեն ինչ հարթ էր դպրոցում, ես քշվում եմ քիմիայի համար, ոչ, ուղղակի կյանքի բերումով այնպես ստացվեց, որ եկա քիմիայի ֆակուլտետ, չնայած մանկուց ես շատ պրպտող էի, այդպես սիրում էի բնագիտական առարկաներ, ֆիզիկա էի սիրում, սիրում էի խորանալ ինչ-որ երևույթների մեջ, հիշում եմ, երբ որ հայրս ինչ-որ խաղալիքներ կամ առարկաներ էր գնում, սիրում էի քանդել մի հատ տեսնել մեջը ինչ կա, հետո սովորաբար սխալ էի հավաքում, մի մասը դուրսն էի թողում, ստիպված էլ լինում նորից քանդել հավաքել, դե երևի թե այդպես։ Հաջողության նոտան է Հանրային ռադիոյի ուղիղ եթերում, և իմ այսօրվա զրուցակից օրգանական քիմիայի ամբիոնի բազային լաբորատորիայի կրտսեր գիտաշխատող, նաև համատեղությամբ ուսումնական լաբորատորիայի վարիչ Նաղաշ Միրակյանն է։ Նաղաշ, շարունակենք մեր զրույցը, և բնականաբար, ինչպես արդեն խոստացա, հիշենք այս պահին ուսանողական տարիները, ի վերջո Արագածոտնի մարզի Արտենի համայնքից երիտասարդ, ուսումնատենչ երիտասարդը, այսպես երազանքներով լի, եկավ մայրաքաղաք Երևան, մայր բուհ, և ինչպիսին էին սկզբնական այ ժամանակահատված, սկզբնական ամիսները առհասարակ, ինչպես ադապտացվեցիք, և այս առաջին տպավորությունը մայր բուհից ո՞րն էր։ Նախ պետք է նշեմ, որ ես մեկ տարի դպրոց եմ հաճախել Երևան քաղաքում, և այդ առումով դա ինձ ավելի հեշտ էր, այստեղ ինտեգրվել միջավայրին, և այդ ամենին ավելի հեշտ սովորել, ինչպես բոլորը, սկզբնական այդ առաջին ամիսներին, ուսումնական կամ առաջին նույնիսկ տարում, մենք դեռ չենք հասկանում, ուր ենք եկել, ինչի համար ենք եկել, մեզ թվում է, թե սա դպրոցի շարունակությունն է, և ժամանակի ընթացքում մեր դասախոսները, ծնողները մեզ հասկացնում են, որ դուք արդեն մեծ եք, երեխա չեք, դպրոցում չեք գտնվում, ձեզ ավելի մի քիչ լուրջ պահեք, դասերից փախչում եք։ Դասերից չենք փախչում, բայց քանի որ մեր կուրսում կային, մեր կուրսը մոտ 35 հոգի էր սկզբնական շրջանում, որոնց կեսից ավելին տղաներ էին, ու բավականին ակտիվ տղաներ էին, մենք անընդհատ ինչ-որ պատմությունների մեջ էինք հայտնվում, քանի որ քիմիայի ֆակուլտետում էինք սովորում, որոշակի այսպես կոչված չարաճճություններ էինք անում նյութերով։ Այդ է ուզում հարցնել, ես չկա այդպիսի ընկեր իմ շրջապատում, ով ուսանողական, չգիտեմ, դպրոցական տարիներին, ով սեր ուներ առհասարակ քիմիայի հանդեպ, այդ նյութերով ինչ-որ բան, ինչ-որ մի այսպես իրավիճակում, որպեսզի չհայտնվեին ուսուցիչներն ու դասախոսները, ձեր պարագայում ինչ եք արել։ Մեր պարագայում մենք սիրում ենք որոշակի ռեակցիաներ տանել, որի արդյունքում ինչ-որ պայցուններ կամ ինչ-որ բաներ ծուղ կառաջանար, կրակ կլիներ կամ ինչ-որ բան, ու այդպես ուրախանում ենք։ Դե ես հիմա դասախոսները արդեն պիտի որ սովոր լինեին, վերջո իրենց ուսանողների քարաճացությունները համար նորմալ էր, բայց մեր համար դա նորմալ չէր, էլի մեզ թվում էր, թե մենք ինչ-որ մեծ բան ենք անում։ Լավ, դասերից չէիք փախնում, ես հասկացա, բավականին լուրջ էիք, չնայած այն մանր մունր չարություններին կապված քիմիական նյութերի հետ,
Առհասարակ այ ինչն էր ձեզ մոտիվացնում այդ տարիներին, կար ինչ որ մի բան, քաշող ուժ, որը տանում էր ուսանողությանը։ Ես նկատի ունեմ ձեր ժամանակահատվածը, ձեր կուրսը։ Հիմնական մոտիվացիայի աղբյուրը։ Մոտիվացիայի աղբյուրը այն էր, որ ես հասկանում եմ, որ այս քիմիան այն առարկան է, որը կարող է մեր երկրին օգուտ տալ, մեր երկրին շատ անհրաժեշտ են քիմիկոսներ, ֆիզիկոսներ, կենսաբաներ, ընդհանրապես բնագիտությամբ զբաղվող մարդիկ, բնագիտական առարկաներով, դա էր իմ մոտիվացիան, ես ցանկանում եի սովորել, ստանալ այնպիսի գիտելիքներ, որպեսզի հետագայում իմ երկրի համար ինչ-որ օգտակար բան կարողանայի անել, բակալավրում ինչ-որ այդպիսի հաջող ձեռբերում չունեմ, սակայն իմ հաջողությունները, հաջողության նոտան, այսպես ասենք, սկսվեց մագիստրատուրայի առաջի կուրսից, երբ որ ընդունվեցի արդեն քիմիա բաժնի մագիստրատուրան, իմ ԵՊՀ-ի, այդ ժամանակ արդեն քիչ-քիչ սկսվեցին իմ հաջողությունները, այն ժամանակ գիտությունների պետական կոմիտեն հայտարարել էր թեմատիկ դրամաշնոր և իմ թեզի ղեկավարը, պրոֆեսոր Նարինե Դուրգարյանը, ինձ հրավիրեց իրենց խումբ աշխատելու այդ թեմայի շրջանակներում, այդպիսով ես եկա բարձրագույն միացությունների լաբորատորիա, բարձրամոլեկուլային միացությունների լաբորատորիա և դարձա քիմիայի ֆակուլտետի մի մասնիկը, ինչի համար շատ գոհեմ, շատ ուրախ եմ, կարելի ասել բախտս բերեց այդ առումով։ Այս մի հարցնեմ, ինչն էր պատճառը, որ հենց ձեզ նկատեցին, նաղաշ, և առհասարակ այ քիմիայի ասպարեզում հաջողության հասնելու համար ինչ է պետք, բացի որ պետք է լավ սովորել, չգիտեմ, նորություններին տեղեկանալ, էլ ինչ է պետք, այս հերում արդեմ ասպարեզից։ Նշեմ, որ ես արդեն նշեցի, որ մեր կուրսը մոտ 35 հոգի էր բակալավրում, բայց հիմա միայն ես եմ զբաղվում քիմիայով, որքանով որ ես եմ տեղյակ, բայց մագիստրատուրայի մեջ կուրսընկերների մեծամասնությունը քիմիայով է զբաղվում, մնաց քիմիայի մեջ, գիտության մեջ լավ հաջողություններ ունեն, ոմանք նաև արտասահմանում սովորեցին, հետ եկան, այդպես։ Նաղաշ, ինչու արդրեցի, այսօրվա երիտասարդը բնականաբար հենց դեռ սովորելու տարիներից, դեռ բուհից մտածում է, ուր է տանում իր ճանապարհը և ինչպես այդ ճանապարհը անցնի այնտեղ, որտեղ կա գումար, ինչպես շատ արագ հասնել մեծ աշխատավարձի և առհասարակ մտածում են արդեն վաղվա օրը ինչ է լինելու։ Ձեր ժամանակ այ կա նման մտածելակերպ առհասարակ։ Եկանք, հասանք են ամենացավոտ թեմային։ Ասպարեզը կոմերցիոն առումով այդքան գրավիչ չէ, գուցե ես խալվում եմ, ես չգիտեմ, այ ինչ կասեք։ Չէ, դուք ճիշտ եք, որովհետև երիտասարդի համար, երիտասարդ մասնագետի համար այս ոլորտը այդքան էլ գրավիչ չի, քանի որ աշխատավարձները ցածր են, նյութատեխնիկական բազան բավականին հին է, մենք հաճախ օգտագործում ենք Սովետական Միությունից դեռևս մնացած սարքավորումներ, նյութեր եւ այլն, սակայն չի կարելի մասնագիտանալ քիմիայում, ֆիզիկայում կամ մնացած փորձարարական գիտություններում, եթե չաշխատես այդ ոլորտում, պետք է երկար տարիներ քրտնաջան, ամեն օր ճանասիրաբար աշխատել, շատ հաճախ հիասթափություններ են լինում, սակայն մենք արդեն սովորել ենք հաղթահարել այդ հիասթափությունները, քանի որ դու կարող ես ամիսներով, տարիներով աշխատել և որևէ տեսանելի, զգալի արդյունք չունենա, սկզբնական փուլում։ Հաջողությունը գալիս է հետագայում, երբ որ այդ ամեն ինչի միջով դու անցնում ես և սովորում ես այսպես կոչված քո հաջողության պոչը բռնել և դրանով առաջ գնալ, ժամանակի հետ ամեն ինչ գալիս է, այդպես կարող եմ ասել։ Բայց եթե տվյալ ոլորտում երկար տարիներ չզբաղվես, հաստատ չես մասնագիտանա։ Եթե մենք սկսենք նայել, որ այս մասնագիտության մեջ հիմա կոնկրետ այս պահին չի կարելի նորմալ միջին աշխատավարձ ստանալ կամ հարստանալ այս մասնագիտությամբ այս պահին, ուրեմն ես չգիտեմ, հետագայի մասին մենք չենք մտածում։ Ինչու արցրեցի, այ ասպարեզից հեռու եւ անտեղյակ մարդու համար միշտ զարմանք է առաջացնում, երբ այս զրուցում եմ իմ հյուրերի հետ, ասում են, այո, աշխատավարձները ցածր են, բնականաբար նյութատեխնիկական բազան հին է, ծանր վիճակում է, բայց աշխատում են, բայց սիրում են ասպարեզը եւ
իրենց նվիրել են համարում։ Այդ գաղտնիքը ես փորձում միշտ ինձ համար բացահայտել, բայց այդպես էլ չեմ կարող։ Ի վերջո ի՞նչն է ձգում։ Եթե ոչ գումարը, ոչ պայմանները, ոչ վաղվա օրվա հանդեպ, հա, այդ կայունությունը չկա, բայց գնում են, ի վերջո կան մարդիկ նվիրալներ, այի խնդրեմ։ Ես միշտ ասում եմ, որ եթե չսիրես աշխատանքը, դրանով չես կարող զբաղվել։ Ասեմ, որ ես սիրահարված եմ քիմիային, երևի դա ամենամեծ մոտիվացիան է, որ ինձ ստիպում է գրեթե ամեն օր գալ համալսարան, գալ լաբորատորիա և զբաղվել իմ սիրած գործով։ Պետք է ասել, որ քիմիան որոշ չափով նաև արվեստ է, քանի որ սա ստեղծագործական գիտություն է, այսինքն քիմիկոսի երևակայությունը որքան հերիքեց, նա կարող է այդ շրջանակներում ստեղծագործել, եթե դու պատկերացնում ես, թե ինչ ես ուզում կոնկրետ, ինչ մոլեկուլ, ինչ պիսին նյութ ես ուզում ստանալ, հաստատ կգտնես հնարավորություն դա ստանալու համար, թեկուզ մի քանի տարի տևի։ Ես հիշում եմ, որ մեզ ինչ-որ նյութ էր անհրաժեշտ, որը շատ թանկ էր և մենք հնարավորություն չունեինք դա գնելու։ Ես այդ նյութի վրա տանջվեցի մոտավորապես 3 տարի, բայց ստացա այդ նյութը և հետագայում օգտագործեցի իմ մնացած սինթեզների մեջ։ Երևի թե սա է ամենամեծ մոտիվացիան, երբ որ դու տնում ես նպատակ և հասնում ես այդ նպատակին։ Ես հաղորդման սկզբում իզուր չնշեցի, որ քիմիան մարդու մեջ բնավորություն է ձևավորում, ավելի համառ գտնվելու, ավելի վերլուծական դարձնելու իր մտածելակերպը եւ այլն։ Սեր նաեւ համբերություն, ես կասեի, որովհետեւ տարիներ շարունակ կարող ես համբերություն կարող ես, հա, մի գործի վրա աշխատել, մի աշխատության վրա, բայց գուցե արդյունք չլինի կամ լինի շատ ուշ, բայց պետք է դրան պատրաստ լինել, որ կարող է եւ արդյունք չլինել, եւ կարող է լինել արդյունքը բավականին, չեմ, 5-10 տարի հետո, օրինակ։ Կարծում եմ ոչ միայն քիմիայի, այլ բոլոր գիտության մեջ, հա, առհասարակ այդպես է։ Չի կարելի սպասել, որ ինչ որ շատ շուտ որևէ արդյունք քեզ հետ կգա։ Եթե ինչ որ բան շատ հեշտ է ստացվում կամ շատ շուտ է հետ գալիս, ուրեմն մի բան սխալ։ Մի բան են չի։ Ես միշտ ասում եմ, այ գիտնականներ ունեն ծով համբերություն, որովհետև իրենց գործի բերումով, աշխատանքի բերումով բնականաբար ամենա այսպես համբերատար մարդիկ են, այս այդ կյանքում այդպես է, այդպեսին է թե ոչ։ Գործի մեջ հասկացա, համբերատար է, իսկ այ կյանքում հեշտ է զայրացնել, ասեն գիտնականին, շատ արագ ափերից անել, ունից անել։ Կյանքում հեշտ չէ, բայց որոշակի հարցերի շուրջ հնարավոր է, օրինակ ես զգում եմ, որ որոշակի հարցեր կան, որոնց շուրջ ես շատ շուտ ամբերությունից դուրս եմ գալիս, եթե զգում եմ, որ ում հետ որ խոսում եմ, ինքը չի ընդունում ինձ, իմ ասածը չի ընդունում կամ իրենն է առաջ տանում, ես փորձում եմ թեման փոխել կամ այդ թեմայով այլևս չխոսել։ Այսինքն այն համբերությունը, որը կա աշխատանքում, կյանքում, կարելի ասել, չի գործում, չի աշխատում, չկա։ Որոշ հարցերի շուրջ չի աշխատում։ Ես շարունակում եմ զրուցել օրգանական քիմիայի ամբիոնի բազային լաբորատորիայի կրտսեր գիտաշխատող, նաև համատեղությամբ ուսումնական լաբորատորիայի վարիչ Նաղաշ Միրաքյանի հետ։ Ի դեպ նշեմ, որ Նաղաշը հեղինակ է 1 և համահեղինակ 7 գիտական հոդվածների, որոնց կեսը տպագրվել են ազդեցության գործակից ունեցող միջազգային մի շարք հեղինակավոր գիտական ամսագրերում, թե որոնք են այդ ամսագրերը, իմ ամես Նաղաշը կասի և նաև կասի, թե ինչպես նկատեցին ձեզ և ինչպես առաջարկ ստացաք տպագրվել նման հեղինակավոր մասնագիտական պարբերականներում։ Պետք է նշեմ, որ մեր խումբը շատ մոտ 2000 թվականից զբաղվում է էլեկտրահաղորդիչ պոլիմերների սինթեզով և ուսումնասիրությամբ, մեր խումբը Հայաստանում ամենա այն հազվագյուտ խմբերից է, որը երբևէ զբաղվել է այս ուղղությամբ, և սա այն ոլորտն է, որտեղ կարելի է կատարել այնպիսի հետազոտություններ, որոնք աշխարհի կողմից շատ ընդունելի են, շատ սպասված են, որի շնորհիվ կարելի է տպագրվել, եթե կատարվում է շատ հետաքրքիր ուսումնասիրություն, կարելի է տպագրվել ազդեցության գործակից ունեցող բավականին լավ պարբերականներում, և որի շնորհիվ կարելի է ճանաչում ձեռք բերել աշխարհում, մեր կատարած աշխատանքները ցիտվում են միջազգային գիտնականների կողմից, որը շատ ուրախալի է։
Նախ, հիմա մեզ լսողները կասեն ինչքան հեշտ է փաստորեն բավականն է ընդգրկվել ձեր խմբում եւ միանգամից դռները կբացվեն նման ամսագրերի, կասեն եկեք ու բերեք ձեր նյութերը տպագրենք, այդպես է թե ոչ։ Ոչ, այդպես չէ, քանի որ մեկ նյութի վրա մենք կարող ենք աշխատել մի քանի ամիս եւ տարեկան մաքսիմում մենք կարող ենք տպագրել 2 կամ 3, այն որ ամենավերջի գագաթնակետը 3-ը հոտված ազդեցության գործակից ունեցող պարբերականներում, դա լավագույնն է կարող եմ ասել։ Պաճառները շատ են, ինչու շատ չեն կարող տպագրվել, սկսած նրանից, որ ես իմ կարծիքն ասեմ, զգացել եմ, որ արտասահմանում Հայաստանի կողմից ուղարկվող այս գիտական հոդվածներին որոշ տեղեր այդքան էլ լուրջ չեն վերաբերվում, այսինքն երբ որ տեսնում են Հայաստանից է գալիս, իրանք ուղղակի չեն նայում ու մերժում են։ Որոշ պարբեր, ինչու են կանադառնում, որոշ պարբերականներ վճարովի են, որոնց վճարը շատ թանկ է, այսինքն իրենք ասում են մեզ վճարեք այսքան, մենք ձեր հոդվածը հեշտ կտպագրենք առանց ինչ-որ բաների, երկը ժամանակ ծկելու կամ արհեստական ծկծկումների, ինչուները շատ են, որովհետև Հայաստանից կարծում եմ, որ շատ հոդվածներ արտասահմանում տպագրվում են, ոչ հավաստի տվյալներով են տպագրվում, այսինքն փորձարարական առարկաները դու չես կարող ուղղակի նստել, մտածել, եվ սեղանի շուրջ նստել, ինչ որ հոդված գրել, փորձարարական առարկաների դեպքում պետք է փորձ անել, տեսնել, արդյունքը գրանցել, հետո նոր տպագրել։ կարծում եմ, որ մի պատճառը դա է, երկրորդը մեր արդեն նշել է, որ հնամաշ նյութատեխնիկական բազան են, մենք չենք կարողանում ապահովել այնպիսի որակ, որը որ արտասահմանի շատ տեղերում պահանջում են, այսինքն իրենք պահանջում են որոշակի հետազոտություններ, որոնք դու պետք է անես, նոր իրենք թողեն, որ դու իրենց պարբերականում տպագրվես։ Մյուս պատճառը դա էր, եւ երրորդը երևի հավատը մեր երկրի հանդեպ որոշ տեղերից, որը շատ ցավալի է, այսինքն մենք տանջվում ենք, կատարում ենք լավ աշխատանք, ուղարկում ենք ինչ-որ տեղեր, բայց իրենք ուղղակի մերժում են։ Նախաշա, ես տխրեցի ասած, դա նշանակում է, որ դռները դեպի միջազգային համայնք, քիմիական համայնք մեզ համար փակ են կամ կիսով չափ են բաց։ Ոչ բոլոր տեղերը, որոշ տեղեր փակ են, այո։ Այդպես են վարվում շատ ամերիկյան կամ եվրոպական պարբերականներ։ Այսինքն շրջանակը նեղանում է եւ պետք է աշխատանքները կազմակերպել այստեղ լոկալ տարբերակով։ Պետք է փնտրել, գտնել այնպիսի մի պարբերական, որը կհամաձայնվի ընդունել այդ հոդվածը եւ տպագրել, իհարկե ազդեցության գործակից ունեցող պարբերական, իսկ եթե չունենա ազդեցության գործակից, այսինքն լինի ավելի ցածր մակարդակի, նրանք շատ հեշտությամբ կընդունեն, իհարկե։ Ես հասկացա, որ պատճառը նաև զուտ նյութատեխնիկական հնամաշ բազան է, որտեղ մենք ունեցել ենք եւ ունենք վարկանիշ ունեցող քիմիկոսներ մեր դաշտում, եւ գուցե եւ այսօր բազայի պատճառով ունենք խնդիր նաև միջազգային հանրության հետ շփման։ Այո, իհարկե, այստեղ խնդիրը արդեն շատ գլոբալ է գալիս, հենց խնդիրը գալիս է նրանից, որ գիտությանը եւ կրթությանը մեր երկրում շատ քիչ գումար է հատկացվում, մենք ֆինանսավորման աշխարհում այն նույնիսկ միջին դիրքերում չենք հայտնվում, որի պատճառով էլ այսպիսի արդյունքներ են գրանցում, ցավալի է, իհարկե, չէի ուզենա այսպես լիներ։ Այո, ցավալի է, եւ այս թեման եւ այս խնդիրը մշտապես կա մեր զրույցներում, մեր հաղորդման շրջանակներում, եւ մշտապես մենք ուզում ենք, որպեսզի խոսվի այդ մասին եւ տեղ հասնի վերջո ձայնը։ Իսկ կա երիտասարդ գիտնականները, ովքեր այն չնայած բոլոր խոչընդոտներին, բարդություններին, դժվարություններին, միևնույնն է, սիրում են եւ շարունակում են իրենց գործը այս ասպարեզում, այ ինչ են իրենք իրենց կողմից անում։ Այ Facebook-ից սկսած, հա, promotion-ից սկսած, PR-ից, երբ տեսնում ենք hashtag-ներ, հզոր գիտություն, հզոր հայրենիք, ուժեղ հայրենիք, առհասարակ այ գիտնականներ ինչպես են պատրաստվում իրենց ճանապարհը հարթել եւ իրենց ձայնը տեղ հասցնել, այ որպես երիտասարդ ներկայացուցիչ համայնքի։ Վերջին տարիներին բավական ակտիվություն է նկատվում
այս լուսաբանման կամ դեպի գիտությունը սեր առաջացնելու ոլորտում կան մի շարք հասարակական կազմակերպություններ, այսպիսի խմբեր են առաջանում Facebook-ում եւ մյուս սոցցանցերում, որոնք խրախուսում են գիտությամբ զբաղվելը, ուզում են, որ մեր երկրում էլ ինչ-որ բան փոխվի, որ մեր երկիրն էլ զարգանա։ Նշեմ, որ վերջին տարիներին մենք քիմիայի ֆակուլտետում կազմակերպում ենք նաև դպրոցականների հետ աշխատանք։ Անձամբ ես մի քանի անգամ դասախոսել եմ Հայաստանի տարբեր դպրոցներում, սկսած Բերդավանից, որը նոյեմբերյանի մոտ է, նոյեմբերյան քաղաքի, մինչև Գորիս։ Մենք պարբերաբար քիմիայի ֆակուլտետ ենք հրավիրում ավակ դասարաններ, աշակերտների, այո, որոնք գալիս են, թեմատիկ ինչ-որ փորձեր են տեսնում, այսինքն եթե իրանք հասել են ինչ-որ մի թեմայի, որը պետք է փորձարարական իրենց ցույց տրվի, մենք հրավիրում ենք, բերում ենք, ցույց ենք տալիս, իրենք ոգևորվում են։ Այո, ուզում եմ հարցել, հաջողվում է սեր արտնասնել այն սերը, որ կար այդ ձեզ մոտ, երբ դուք դպրոցում եք սովորում բարձր դասարաններում։ Կա այսօր այդ հետաքրքրությունը։ Այդ հետաքրքրությունը այսօր կա, պահպանվում է, եւ կարող եմ ասել, որ վերջի տարիներին, այս մի 2-3 տարի է բավականին նկատվում է, սակայն քիմիայի հանդեպ սերը չի նշանակում, որ մարդիկ հետագայում կզբաղվեն քիմիայով, շատ շատերը կարելի ասել, որ 95-96% գալիս են, տեսնում են, ոգևորվում են, բայց վերջում գնում են, ասենք, բժշկական։ Օգում են ուղղությունը։ Սիրում են քիմիան, բայց գնում են բժշկական, այո։ Կան վատագույն դեպքում հայտնվում են գործարարդաշտում իրենց ունակություններով եւ իրենց պոտենցիալով, կարելի ասել։ Իդեպ ուզում եմ տեղեկացնել, որ Նաղաշը մասնակցել է մի շարք ամենամյա միջազգային կոնֆերանսների Հայաստանում, Ուկրաինայում եւ Վրաստանում, իսկ այ 2017-ին անցկացված Կովկասյան սիմպոզիում, 5-րդ միջազգային սիմպոզիումի ժամանակ, միջազգային կոնֆերանսի ժամանակ գերիտասարդ գիտնականների զեկույցների մեջ նրա պոստեր զեկույցումը ճանաչվել է լավագույնը։ Իսկ դուք ասում եք, այ այդքան էլ չեն ընդունում Հայաստանի ձայնը, Հայաստանի գիտնականների ձայնը չի լսում, բայց արի ուտես, որ խնդրեմ, հաջող օրինակներից մեկը, Նաղաշ։ Այո, համաձայն եմ ձեզ հետ, կյանքում հաճելի բաներ պատահում են։ Իհարկե շատ հաճելի է, շատ պարտավորեցնող է, որ մեր խումբը ներկայացնելով Հայաստանը արժանացավ նման մրցանակի, եւ այնտեղ պետք է նշեմ, որ այդ կոնֆերանսին մասնակցում էին ամբողջ աշխարհից, Ամերիկայից մինչև Ճապոնիա, Եվրոպայից, Ռուսաստանից շատ ճանաչված եւ հայտնի գիտնականներ, որոնք եկել էին նույնպես իրենց խմբերով, իրենց երիտասարդ գիտաշխատողներով, եւ այդ զեկույցների ժամանակ, երբ որ ես իմ պոստերի կողքը կանգնած էի, բոլորին բացատրում էի, պատմում էի եւ զգում էի, որ մեծ հետաքրքրություն է առաջանում հենց մեր կողմից կատարած այդ աշխատանքի հանդեպ, ես ներքուստ ինչ-որ բան զգում էի, որ հաստատ էս մի լավ բան լինելու է, եւ վերջում, կոնֆերանսի վերջում, երբ որ առաջինից երրորդ տեղերը այդպես բաժանում էին մասնակիցների միջև, որոնք 100-ից ավել էին, մոտ 100-ից ավել մասնակիցներ կային, դե երրորդ տեղը կարծեմ Վրաստանին տվեցին, երկրորդ տեղը չեմ հիշում, եւ հետո զգացի, որ ես կազմակերպում ինչ որ բան է կատարում, ասենց ինձ են նայում, ժպտում են, չգիտեմ, խոսում են, քննարկում են, ես արդեն զգացի, որ առաջինը մերն է, ու շատ ուրախացա, շատ պարտավորեցնող էր Հայաստանի պատիվը բարձր պահել, որ նույնիսկ Ամերիկայից եկած գիտնականը իմանա, որ Հայաստանում նույնպես հնարավոր է զբաղվել գիտությամբ, այսպիսի որակյալ աշխատանքներ են կատարվում, եւ այդպես։ Ես պատկերացնում եմ, ինչպես երջանիկ պահ ապրեց երիտասարդ գիտնականը, երբ այ մասնակցելու նման միջազգային հեղինակավոր կոնֆերանսին եւ որտեղ զբաղեցնում է Հայաստանը իր օգնությամբ առաջին հորիզոնական ինչ խոսք իհարկե պարտավորեցնողը եւ հաճելի։ Ես փորձում եմ այսպես կազմել երիտասարդ մերօրյա գիտությամբ զբաղվողների կերպարը եւ հասկանում եմ, որ այն էականորեն տարբերվում է տասնամյակներ
առաջվա կերպարներից, այսօրվա երիտասարդ գիտնականը կարելի ասել տեղյակ է ամեն ինչից, եւ համացանցից, եւ նորություններից, եւ նաեւ ունի կապեր միջազգային համայնքների հետ, լսում եք բազմաժանր երաժշտություն, զբաղվում եք սպորտով, ի դեպ նշեմ, ինչը շատ խրախուսելի է, Նաղաշը ձգումներ մտածողի վրա այս սպորտաձևով է զբաղվում, երբ եք հասցնում այդ ամենը անել։ Դեռ մանկուց ես սպորտի հանդեպ առհասարակ շատ մեծ սեր ունեի, մի գաղտնիք բացեմ, եթե մեր գյուղում ինչ-որ սպորտային խմբակ լիներ, միգուցե ես գիտությամբ չզբաղվեի, գնայի սպորտով զբաղվեի, որովհետև այն ժամանակ ինձ համար այդ սպորտաձևերը ավելի մոտ էին, ավելի ընդունելի էին, քան ասենք գիտությունը կամ… Սիրում էի։ Բայց դա ոչ մեկից չէր փոխանցվել։ Ասեք դա ոչ մեկից չէր փոխանցվել։ Չէ, դա ոչ մեկից չէր փոխանցվել, նույնիսկ ասեմ ավելին, մեր ընտանիքում մենակ ես եմ սիրում։ Այդպես Նախաշ ու տանուն ձեր ճանապարհը, այ ասացիք դժվարություններ կան, բնականաբար նյութատեխնիկական բազան այն չէ, դժվարությամբ եք փորձում հայ գիտնականը իր տեղը գտնել, հայ քիմիկոսը, չգիտեմ, միջազգային տարբեր համաժողովներում, նաև տպագրության առումով խնդիրներ կան միջազգային ամսագրերում, բազմաթիվ են, թողնենք մի կողմ բոլոր այդ պրոբլեմները, կա սեր, կա ցանկություն շարունակելու ճանապարհը, ուր է տանում այս ամենը, դեպի որ կողմ, ինչ նպատակներ կան, ինչ առաջնահերթություններ կան։ Դուք հարցրեցիք մոտիվացիայից, ընթացքում հարցրեցիք մոտիվացիայից, ամենամեծ մոտիվացիան այն է, երբ որ դու կարողանում ես այդ քո ունեցած փոքր ռեսուրսներով կատարել մի այնպիսի աշխատանք, որը գնահատվում է ավելի բարձրակարգ մասնագետների կողմից, եւ դու այդ պահին հասկանում ես, որ իսկապես կարելի է աշխատել, կարելի է հասնել այն ամենին, ինչ որ ուզում ես, կարելի է երկրի պատիվը բարձր պահել։ Հիմա մենք ես ինձ իմ առաջ նպատակ եմ դրել զարգացնելու քիմիայի ոլորտը, քանի որ քիմիան Հայաստանում ինչ որ շրջանում կարելի էր ասել, որ մահացող ոլորտ էր, սակայն վերջին այս մի քանի տարվա ընթացքում ինչ որ աշխուժություն է նկատվում, ինձ համար ուրախալի էր իմանալ, որ Մնջոյանի անվանդ է օրգանական քիմիայի ինստիտուտում կան մոտ 50 երիտասարդ գիտաշխատողներ, որոնք ոնց կարծեմ կազմում են մոտ 25-30% ընդհանուր գիտաշխատողների, և դա բավականին լավ է։ Վերջին շրջանում գիտությամբ զբաղվելը խրախուսվում է, կան բազմաթիվ դրամաշնորներ Հայաստանում արդեն ոչ միայն պետական, այլ նաև մասնավոր դրամաշնորներ են հատկացվում գիտությունը զարգացնելու համար, մասնավորապես պետք է նշեմ, որ 2019 թվականին ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի և PMI Science-ի կողմից հայտարարված ամենամյա ֆակուլտետային հետազոտությունների և ասպիրանտների աջակցության ծրագրերի մասնակցել ենք և շահել ենք երկու դրամաշնորները, որը մեզ հնարավորություն տվեց կատարել մի շարք ուսումնասիրություններ, որոնք առանց այդ դրամաշնորների հնարավոր չէր լինի իրականացնել։ Ստացված նյութերը մենք ուղարկեցինք արտասահման ուսումնասիրության, և այժմ, տեսեք, անցել է մոտ 2 տարի, այժմ նոր այդ ստացված տվյալները տպագրական փուլում են։ Հիմա պատկերացրեք, թե ինչ ծանր և ռեսուրսներ պահանջող աշխատանքի գիտությամբ զբաղվելը։ Եվ ինչպիսի համբերության չափաբաժին պետք է մարդ ունենա, որպեսզի ի վերջո հասնի այդ ամենը։ Ես ուզում եմ այս լավատեսական նոտայով, այս լավատեսական օպտիմիստական կրակը, որպեսզի երբևիցե չմարի ձեզ մոտ, Նաղաշ, ես նաև նույնը նկատում եմ շատ ու շատ մեր երիտասարդ գիտաշխատողների մոտ, ինչ է իհարկե ողջունել, որ նրանք ունեն մեծ ցանկություն շարունակելու իրենց գործենց այստեղ հայրենիքում։ Ուզում հաջողություններ մաղթել ձեզ։ Շնորհակալություն նաև հայտնել այսօրվա զրույցի համար, առաջին ուղիղ եթերներ, բայց ես կասեի բրավո, հետաքրքիր էր նաև լսել ձեզ։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ, հաջողության նոտան դեր ուղիղ եթերում, ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր, կհանդիպենք։